Արդյոք Հայաստանի Հանրապետության որևէ ինստիտուտ, որևէ սահմանափակում ունենալու է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, սահմանադրությամբ և օրենսդրությամբ նախատեսված գործառույթային որևէ սահմանափակում ունենալու է այդ տարածքների վերաբերյալ։ Հստակ, աներկբա, միանշանակ և տարընթերցման տեղիք չտվող պատասխան եմ ուզում տալ. ոչ։ Ոչ։ Սահմանափակումներ կարող են լինել այնպիսին, ինչպիսին, օրինակ, Հայաստանի Երևանում, օրինակ, կան գործարաններ, ճիշտ է, կան ձեռնարկություններ։ Երևանում կա Զվարթնոց օդանավակայան։ Ինչ որ սահմանափակումներ, ինչ որ կարող են լինել, ասենք, մոտակա, ամենամեծ հիմա այս պահին ամենամոտակա գործարանը ո՞րն է, կամ ինչ որ ներդրումային ծրագիր, ինչ սահմանափակումներ կարող են լինել այնտեղ, նույնն էլ կարող են լինել Trip Route նախագծի կոնկրետ ծրագրերում, որովհետև ես էս էլ է կարևոր, մենք պետք է նաև չվախեցնենք մեր պոտենցիալ ներդրողներին, որովհետև ցանկացած ներդրող ինքը նաև իր գործունեության արեալը ունի և կարևոր է, որ իր գործունեության արեալում ինքը իր կանոնադրական խնդիրները լուծելու ճանապարհին չունենա սահմանափակումներ, բացի այն, ինչ որ նախատեսված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։